Չարաբաստիս պատահարը, որտեղ որ կյանքի կոչում է հերացել է Պարուս Սևակը, եւ ես այստեղ համարում եմ Սևակի երկրորդ ծնունդը, նա գնացել է երկնային կյանք, եւ ես հավատում եմ այս մեծ հզոր ուժին, որ վերևից նա մեզ ուժ է տալիս։ Եվ պարզապես պետք է ասենք հետեւյալը. բանաստեղծերի մեջ չկա կոպես ապրող բանաստեղծ Պարուս Սևակ։ Արդեն 46 տարի դու երկրային կյանքում ես, բայց ապրում ես բոլորի սրտում, այսպես հավասարներն եկել են հարգելի շատացածեր, ու մենք հաճախ ենք զանգակատում, այնտեղ էլի միջոցառում, ասում, եւ յուրաքանչյուր մարդու մեջ ապրում է Պարուս Սևակը։ Մեր հարգանքը մեծ բանաստեղծի, շատակը վառ լինի, միշտ պատրաստ ենք ամեն տեղ մեզ Հայաստան Հանրապետության դուրս բոլոր հայերի մեջ պահել ու պահպանել նրա կրճի գործը։ Մենք ճոսակայ մեզ հայ են ասում, իմ քաղցրալուն, իմ բարձրալուն, ապրել, ապրել, ես օգնեցի բոլորին, մի խոսքով, մի շարք բանաստեղծություններ, որ պատկանեն մեծ բանաստեղծի կրճին։ Միշտ պատրաստ ենք ծառայել մեր խաչին, գրպենք մեր խաչը ազնիվ և աստված մեզ միշտ պատրաստ ենք տանել առաջ Սևակյան պոեզիան։ Թողերիս մեր բանաստեղծը մեզ ուշտա և ուսավորի մեր ճամփանդորը, որձի մեր ուստավածանք մեզ լինել բանաստեղծը և ընտրելի շնորհքը։ Շնորհակալություն։ Բարի օր, սիրելի սևակասերներ, սիրով ողջունում եմ ամենքին, ինձ համար պատիվ է գտնվել այս տանը, Սևակի տուն թանգարանում։ Այսօր հիշարժան օր է, 17 հունիսի, և հենց այս օրը եղավ ծնունդը Սևակի երկնային կյանքի։ Մենք նրան չենք համարում այսօր մահ, Սևական մահ է։ Եվ չկա ապրողների մեջ Սևակի պես ապրող բանաստեղծ։ 46 տարի նա արդեն երկրային կյանքում չէ, բայց նույնիսկ նոր սերունդներ ապրում ու շնչում են Սևակյան գործերով։ Այսօր մենք Երևանից ժամանել ենք մեր պոեզիայում կնդիրներով, սևակասերներով, և գրական երեկոն մեր կայացնելու ենք բացօթյա այգում, ովքեր որ ցանկանում են, կարող են միանալ մեր երեկոյին։ Իսկ այս պահին ես պարզապես մի քանի գործով կուզեմ ներկայանալ, և որոշտով մեր սաները կասմունք են, սիրով մեր սևակասերների համար։ Հարցն եմ հաճախ ինքսիս տալիս. Ինչ ես աշխարհի ցավերը լալիս, աշխարհի դարդը հոգես չեմ տվել, և ի՞նչ դե պակաս, կամ ի՞նչը դե ավել։ Ամենքի նման մի մարդ ես հոգիս, ամենքի պես եք աշխարհով գնել։ Իսկապես, կարգին հագուստ կհագիս, թե վաստակածս գրպանս մնար, անեղի տեղը չհալվեր, գործեր ինձ կարող էին և հարուստ կոչել։ Ես դուր եմ գալիս սրան ու նրան, ինձ շատերն անգամ սիրում են կարգին, շուտով կստանամ և բնակարանք։ Եվս երկու մանչ կազատվեմ հարգից, եվս երկու գիրք անուն եմ հարգի, ումից եմ պակաս, ումից եմ ավել, ինչ եմ աշխարհի ցավերը լալիս, աշխարհի դարդը հո ինձ չեն տվել։
Այս հարցն եմ հաճախ ինքսին ստալիս, ինքսին ձեռնում, բիջում ու տալիս, սակայն իմ հախից ինքսը չեմ տալիս. Ինչպես աշխարհի ցավը մտնում, աշխարհի լավը վատը մոռանում, ես խո չեմ նստել աշխարհի վզին, որ չմտածեմ աշխարհի մասին, ինչ աշխարհն իմ բուրն եմ հավաքել, որ չմարթելով գրպանս խրեմ. Ինչպես չհոգամ աշխարհի մասին, եթե նա իմն է, իմն է, ինպես իմ, թե նրա վատը նա իմ վատն է, նրա հավատը և իմ հավատն է, նա իմ նեղը և իմն է մնում, նա իր մոր նման ինձ երեք սնում, նա է տվեցից քշակը գորով, նա է ներշնչելից ուժում կորով, նա է ինձ ազնիվ, անազնիվ դարձնում։ Եվ հիմա ինչպես ես ձեզ եմ հարցնում, աշխարհի մասին ինչպես մոռանում, աշխարհի հոգսից ինչպես հեռանալ, մայրը, միշտ մայրը, որդիքն են տարբեր, մեկը կարող է լինել անտարբեր, իսկ մյուսի սրտի ծարյուն է կաթում, և նա մոր դեմքին ցավ է նկատում։ Իմ տարապած, իմ տարապած, հների մեջ դու ալեհեր, նորերի մեջ նոր ուջահեր, դու խաղի խաչմարված վազ, վշտերը ջուր, ինքը ավազ, դու բարդենի սաղարթաշատ, արունի վար պրված պշատ, դու կիսավեր ամրոց ու բերդ, մագաղացյան մածյանի թերդ, դու ջրաղաց խոմում ձորում, դու հորով էլ անուշ ծովում, պայլ գութանի արձատ խոպի, դու նետ նիզատ մկունդ կոպիտ, դու հայրենի ծխանի ծուղ, դու անգիրվետ, դու սասնածուր։ Հաղաղություն Հերզանի, հիմա ես և աղթին են սիրով, բոլորս միասին, մոր ձերքերը, այդ ձերքերը, մոր ձերքերը։ Ինչեր ասես, որ չէ նել ենք ձրքերը։ Պսակվելիս, ունց են բորել ես ձրքերը։ Ինչ նազանքով, երազանքով։ Ինչեր ասես, որ չէ նել ես ձրքերը։ Լույսը մինչև լույս չեն մարել ես ձրքերը։ Առաջնեքն է, որ ծմբել, նրա արծար կատրուվ ծմբել։ Ինչեր ասես, որ չէ նել ես ձրքերը։ Որդին կրվից դարնատում։ Ինչեր ասես, որ չեն այլ այս ձերքերը։ Մինչև տատի ձերքեր դարձել այս ձերքերը։ Այս ձերքերը ուժը հատած, բայս թորան հետ նոր ուժ գտած։ Քար են շրջել այս ձերքերը։ Ինչեր չարժեն այս ձերքերը։ Նոր ձերքերը։ Մեզ աշխարում ծնած, սնած, մեզ աշխարում շահած, պահած, մեզնից երբեք չպշտացած, ոչի սրպող, լված կանում, անվերջ բանում, անվերջ դատով այս սարքերը, թող որ ճակած ու կոշտացած, բայց մեզ համար, մետակսի մեզ, խաված սարքերը։ Մենք քիչ ենք, սակայն մեզ մենք մեզ ոչ ոքից չենք երանասում։ Պարզապես մենք է, պիտի ինձ որ մենք, միայն մենք Արարատ ունենք։ Եվ որ այս տեղ է, Բարձրիկ Սևանում երկինքը իր ճշտ պատճեր է անասում։ Պարզապես Դավիթն այստեղ է գրվել, պարզապես Նարեկն այստեղ է գրվել։ Պարզապես գիտենք, Կարի Շինեցուկ, Ուսման համար և աշակերտեր գեղեցկին, մենք քիչ ենք, սակայն մեզ մենք մեզ ոչ ոքի, պարզապես մեր բախտն ուրիշ է եղել, պարզապես մենք մեր տարավոր կյանքում և եղել ենք շատ և եղել կանքում, եթե գերել ենք լող մեր դիրքերով, պարզապես մահն էր մեզ սիրահարվել, և ճարայք մեր հողն եք թողել, որտեղ էր եղել, ճանացել ենք ենք ամենքի համար, կապել ենք ամուր, չինել ենք ամար, ամեն տեղ վերքեր, հասցր են վերքեր, ամենքին տվել միտ, առած, երքեր,
Ամենտեղ թողել մեր աչքից ցոլան, մեր հոգուց մասում եւ աշխարհ սրտ։ Մենք քիչ ենք, այո, բայց կոչվում ենք հայերաս։ Եվ ինչու՞ պիտի չպարտանա։ Կա, պիտի լինի։ Ու դեր շատանա։ Կա, պիտի լինի։ Ու դեր շատանա։ Կա, պիտի լինի։ Ու դեր շատանա։ Պարզապես մենք էլ պիտի ընդունենք, որ մենք միայն մենք Արարատ ունենք։ Եվ որ այստեղ է Բարձիկ Սևանում երկինքի իր ճիշտ պատճենը հանում։ Պարզապես Դավիթն այստեղ է գրվել։ Պարզապես Նարեկն այստեղ է գրվել։ Պարզապես գիտենք ժայռից վանք կերտել, քարից շինել ձուկ եւ թրջուն կավից։ Ուսուցման համար եւ աշակերտել գեղեցկին, բարուն, լսեմին, լավին։ Մենք քիչ ենք, սակայն մեզ հայրենաս։ Մենք մեզ ոչ ոքի չեն գերադասում։ Պարզապես մեր բախտն ուրիշը եղել։ Պարզապես շատ ենք մենք արյուն եղել։ Պարզապես մեկ մեր դարավոր կյանքում եւ եղել ենք շատ եւ եղել կանգուն։ Դարձյալ չեք ճնշել մեկ ուրիշ ազգի։ Ոչ ոք չի դուժել զարգից մեր ազգի։ Եթե գերել ենք լոկ մեր դիրքերով, եթե տիրել ենք լոկ մեր դիրքերով, պարզապես մահն էր մեզ սիրահարվել, իսկ մենք ինքնակամ նրան չենք տրվել։ Ու երբ ճարահատ մեր հողն ենք թողել, ուր է որն ասել, որտեղ էլ եղել, ճանացել ենք մենք ամենքի համար, կապել ենք ամուր, շինել ենք կամար, ամենտեղ հեշքել, հասցրել բերքել, ամենքին տվել միտք, առած, երգեր, պաշտպանել նրանց հոգևոր սրտից, ամենտեղ թողել մեր աչքից ցոլանք, մեր հոգուց մասում եւ նշված։ Մենք քիչ ենք, այո, բայց կոչվում ենք հայ։ Գիտենք, վերջանցած վերքերի ստնքալ։ Դուրս գալ մեզ արված լավության տակից, ունեքի փոխարեն 10։ Մուկու դարձարի եւ արեկակի գիտենք քվյարկել մեր կյանքով նաեւ։ Բայց թե կամենան մեզ բռնի վարել, մենք գիտենք մխալ եւ կրակ մարել։ Իսկ եթե պետք է խավարը ցնել, գիտենք մոխրանալ, որպես վարկը։ Եվ գիտենք նաև մեզ կա քոց սիրել, բայց ուրիշների դեր հատկելով։ Մենք մեզ ոչ ոքի չեն գերադասում։ Բայց մեզ էլ գիտենք, մեզ հայ են ասում։ Մեզ հայ են ասում։ Եվ ինչու՞ չպիտի չպարտանան կանք, պիտի լինենք, ու դեռ շատանան կանք, պիտի լինենք, ու դեռ շատանան կանք, պիտի լինենք, ու դեռ շատանան։ Ծափարությունները երկի պարտում են։ Ապրել, ապրել, այնպես ապրել, որ սուրբ հողդ երբեք չզգա քո ավելորդ ծանրությունը։ Ապրել, ապրել, այնպես ապրել, որ դու ինքդ երբեք չզգաս քո սեփական մանրությունը, իսկ թե հանկարծ անպետքություն քեզ համարես, թե ինքդ քեզ առհամարես ու համարես, քեզ այդ վիճի, քեզ չզիջի, համբերատար քեզ այդ խոսի, հակառակում քեզ համոզի ինքը հզոր ապրել, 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 այնպես ապրել, որ ուրիշի խինդով խնդաս, որ ուրիշի ցնծությունով ինքդ էլ ցնծաս, ինքդ էլ թնդաս։ Լինես, մնաս ամենքի։ Նրանց կյանքին հպատակում։ Ես ապխառնես մեծ մենքի հետ նրանց ցավով լուն տապակրես։ Տրվես նրանց լույսի նման ու չխապվես լույսի նման։ Արշալ լույսի նման բացվես նրանց համար, վերջալ լույսի նման գոցվես նրանց համար, թե բաց լինես նրանց համար, թե լաց լինես նրանց համար, թե հաց լինես նրանց համար հոգևոր։ Քեզ նրանցով կյանքում զինես, եւ նրանցով կյանքում լինես ոգևորված, եւ նրանցով կյանքում լինես թույլ կամ ուժեղ, եւ նրանցով կյանքում լինես բույլ կամ մժեղ։ Դժվար, ինչպես անապաստը, հարուստ, ինչպես լայն տափաստը։ Ապրել, ապրել, ապրել այնպես, որ նրանց հետ մտնես ամպես, եւ նրանց հետ մեկտեղ հանկարծ ընթացացես, մեկտեղ դառնաս գունդուկը ծիկ, մեկտեղ բացվես, մեկտեղ փակվես ինչպես նամակ, եւ կամ ապրել, ապրել, ապրել մեկտեղ կյանքը խառնել նրանց կյանքին, տարապանքը տարապանքին, ջանքը ջանքին, ցանքը ցանքին, եւ ենթարկվել նրանց կամքին, նրանց կամքն էլ քեզ ենթարկել, դառնալ եւ շանթ, եւ շանթարգել, ապրել։ Ես ինձ միայն գորով տվի ամենքին, ինքս միայն հոգնեցի։ Խորհուրդներով իմ խելոք խելք հավաքած գնացին քանի քանիսը կյանքում, ես էլի գիշ մնացի։
Ով մոտեցավ, ստացավ միտած գինի ինձանից, լոգ ես գինի չմպեցի իմ սեփական հնձանից, ինչ եմ եղել ողջ կյանքում, հարսանքավոր ու քավոր, մինչ ամենից ավելին, ինձ էր օջախ հարգավ։ Վստահեցին ոմանք ինձ, հոգիս դարձավ գաղտնարը, վստահեցի շատերի, գաղտնիքս առան ու տարան։ Ուզախջում եմ մի պահ ես, սեր ու բարիք եմ ցրել, միջդեռ պետք էր սեր հայցել, իսկ բարիքը վաճառել։ Ախ, ինչ բախտ է կյանքում լինել, ամենքի պես ամենքի հետ, գիշերները հանգիստ քնել, ամենքի պես ամենքի հետ, լինել անդարդ, լինել հանդարդ, ամենքի պես ամենքի հետ, կյանքին նայել պաղ ու անթարդ, ամենքի պես ամենքի հետ, չմտածել վաղվա մասին, ամենքի պես ամենքի հետ, կյանքդ մատնել ինքնահասի, ամենքի պես ամենքի հետ։ Ուր ծիրանն է հասնում ճյուղին, ուր կտրին չիրն է քաղցրանում, ուր հոտը սարն է բարձրանում, ուր փեշի տակ արագածի տանկը տուրին նստած հացի, տուն են կանչում իրար հերթով և գյուղամեջ գալիս խմբով, աղջիկները կարմիր հագած, տղաները փուշի կապած, երբ զուռնան իր ձայնը զլուն, դափի բերնից խոսքը խլուն, աշնակ գյուղից հյուր է կանչում շղարշիկին ու աղակչում, կատնախպյուրին, դավթաշենին, իրին դինու սասնաշենին, թե հերիք է հնձեք վարեք, եկեք սասնա, պարը պարենք։ Պարեց սասունն ու ողջ աշխարը հիացավ, պարեց սասունն ու ողջ աշխարը հասկացավ, որ պար չէ սա, այլ մի երկրի քաչ պատմություն, ուր պարտությունն անգամ ունի հպարտություն, և չի աղթի ոչինչ այն հին ժողովրդին, որ այս կամքով ու այս ջանքով պարել գիտի, հասկացան ու ասին իրուր ողջ աշխարին, հալալ է քեզ սասուն, պարի, պարի, դու դեռ երազում ես կատարելու, վրեժ ունես պատմությունից դեռ հանելու, պարի, գասպան դեռ քո ձեռքին է կարոտում, սասնահողը վար ու հերկի է կարոտում, պարի, մինչև ողջ հայրին դու ամբարես, և այս պարը մասիս լեռան, լանջին պարես։